Այս տարի որոշել ենք ստեղ հանգստանանք։ Չենք փոշմանել, որտեղ շատ կոհ ենք։ Հիմա ուզում եմ ցույց տամ այս ռիզորտը իրանից ինչա ներկայացնում։ Ուրեմն այնտեղ հերվում այդ շենքերը, այդ շենքերում են մնում եւ կասենս քոթեջներ։ Մեզ հասելա քոթեջ, ու կցույց տամ ինչ ձևի սենյակա մեջը։ Ամեն այդպես ի տերիտորիա իր բասեինը ունի, այդտեղ երևի 1 2 3 4 հատ մեծ բասեին կա եւ լագուշատնիկա եւ մեծերի համար։ Այս հատվածը ոնց որ ընկելա մեր քոթեջի դեմը, որտեղ որ մենք ենք ժամանակ անցկացնում։ Այն կողմը մի 200 մետրի վրա արդեն կարմիր ծովնա, բայց այնտեղ չեմ գնա, որովհետեւ ապլի վա եւ ինչ ասեմ, երևի մի 500 մետր պիտի գնաս, որ գոնե ջուրը հասնի ծնկիս, թե չէ մի 20 սանտիմետր, հա։ Հա, դրա համար ավելի շատ բասեինում ենք ժամանակ անցկացնում, քան թե գնում ենք ծով։ Այսօր ժամը 11-ին այն վերևի բասեինում պտի բաբլ փարի լինի, հեսա ուր որակը սկսվի։ Ժողովուրդը այդքան շատ չի ու լավա, որ շատ չի։ Ինձ թվում է այս պանդեմիան է խանգարել, որովհետև սա անեց տեղա, որ իսկապես արջի գալ ու հանգստանալ, ու ես խորհուրդ եմ տալիս, եթե արձակուրդ ունեք եւ շատ հեռու չի Հայաստանից, ընդամենը 2 ժամ 15 րոպե թռիչքը տևեց աեռապորտից, ստեղ երևի մի 5 րոպե էր այդքան ժամանակում հասանք։ Շատ հետաքրքիր է ժամանակ անցկացնում, իրանք սենց ցուցակ են տվել, որ ժամին որտեղ ինչ ա լինելու։ Հիմա օրինակ մանկական ժամ է, այդ որտեղից որ երաշտությունը գալիս է, դա երեխաների համար է կազմակերպած։ Չնայած էլի եմ ասում, շատ մարդ չկա, հիմա նայում եմ, լրիվ դատար կա։ Բայց էլի վատ չի, հիմա որ շատ լներ մեզ ինչ։ Բայց լավ կազմակերպում են, որ մաքսիմալ հաճույք ստանաս եւ միգուցե մյուս տարի նորից վերադառնաս ստեղ։ Այս ռիզորտը լրիվ նոր է, մոտ 2-3 ամիս առաջ է բացվել, ու երբ որ մենք մտանք մեր սենյակ, այնտեղից էլ նկատեցինք, այնպես ռեմոնտի հոտը դեռ կար ու շատ մաքուր, ամեն ինչը նոր։ Հիմա գնանք մեր կոտեջը ցույց տամ, այս դուռը որ բաց է, այդ մերն է, շրջապատված է մնացած կոտեջներով։ Ճիշտ ասած, մենք շատ ուրախացանք, որ մեզ հենց կոտեջը ընկավ, ոչ թե այդ շենքերի համարները։ Այստեղից համ բասեինն է մոտիկ, համ ամեն ինչն է մոտիկ, եւ ծովն է մոտիկ, երեք գոյան գնացինք, քայլեցինք, բանեկա։ Ծովից մի քիչ հիասթափված է, որտեղ ջուր չկա, պատկերացնում եք, ծովում ջուր չկա, որ մտնես լողտաս, այդ ինչքան պիտի գնաս, որ խորանա ու չես գնա, որովհետև հոգնածուցիչ է, այդքան էլ հետո պիտի հետ գաս։ Լավ, գնանք հիմա սենյակը ցույց տամ, այս մեր բալկոնչիկն է, բայց մի րոպե ստեղ չենք նստել, որտեղ տանը համարը չեն գտնվում։ Ստեղ նայեք, սենց սրբիչները չորացնելու համար հարմարանք է ստեղծված։ Հիմա մտնում ենք սենյակ, կներեք, որ մի քիչ հավաքած չի այս ձևի, ուրեմն երկու մահճակալ, վերևը սենց նկար, այս սենց մի հատ փոքրիկ տեղ է հատկացրած, այս էլ տելևիզորն է։ Իմիջալոտ ասեմ, հանգստացողների մեծ մասը Ռուսաստանից եւ Ուկրաինայից են։ Տելևիզորը, որ միացնում ես, այնքան շատ ալիքներ կա, ուկրաինական եւ ռուսական, մնացածը արաբական, մի երկու ատել անգլախոս։ Հենց այս հիմա ես մուզիկալնի ալիքն եմ դրել, սա Guns N' Roses-ն է։ Այստեղ մի փոքր սենց մեր կուխնյան է, ամեն օր թարմացնում են, մեզ սուրճ են տալի, ջուր են տալիս, սենց բաժակները, բաները փոխում են։ Այստեղ մեր կլոզետն է, շատ ակուրատ է սարքած, սեյֆով։
Es ուրեմն դրսի դուռնա, որով որ մենք մտնում ենք, то есть բանալին էս կոմից է աշխատում, էս էլ հետևի մասն է, ոնց որ մենք առաջի գիծ ենք, էս է երկրորդ գիծն է, քոթեջների, դրա հետևը արդեն ուրիշ պանսիոնատ է, այ էս են սիրուն սարքած, անընդհատ հետևում են, ջրում են, մաքրում են, պատկերացրեք անապատում ենք ու այս ամեն բույսը առանձին այդ այդ շլանգերով, տրուբաներով երեկոյան ջուրը միացնում են, ջրում են, մի խոսքով շատ շատ գոհ ենք մենք ստեղից, հիմա դուրփակեմ, ուզում եմ մի փոքր ցույց տամ մեր վանայի սենյակը, լույսը մի քիչ քիչ է, լավ, ոչինչ, ասենց. Ահա, այսեն շամպուրները հենա արդեն բերել են, ավելացրել են, ամեն օր փոխում են, ես էլ ես եմ, ես էլ մեր դուշի ոյնա, ուղակի սենց միատ հաճույք աստեղ դուշ ընդունելը, աննենց աբյոմով ջուրա իչնում, և ինքը ունի ուրեմն ռեժիմներ, կա մասաժնի ռեժիմ, կա բաղնիքի, կա էկանոմ ռեժիմ, որ ջուրը ավելի քիչ է, դեռ մենք էկանոմիա չենք անում, դες լավ նապորով, մի խոսքով դրանից էլ ենք շատ գոհ, սիրուն մաքուր, այս սենց, այս տարի սենց հանգստանում ենք, ու մեր ուրեմն տուրի մեջ մտնում է նաև էքսկուրսիաներ, ասեմ սա ուրեմն մի հատ փակ կսենց ոնց որ զոնը օդիխը լինի, որ դուրս գաս տրասայա, քաղաքը մի քիչ են կոմա գտնվում, որ տաքսիով է պետք գնալ, բայց մենք որ տուրով ենք եկել, մեր տուրի մեջ օր ունենք, որ մեզ պիտի տանեն քաղաքով, իրանց գլխավոր փողոցով քայլենք, այսօր մենք սաֆարի ենք գնում, այդ կվադրոցիկլներ պտի քշենք ընդեղ, այտենց երեկոյան էլ ասում եմ ցուցակա, որ ասում են որ ժամին որտեղ ինչ համերքա կամ ինչու դիսկաթեկա է, երեկ օրինակ դիսկաթեկայի օրեր, այսօր ես չգիտեմ ինչո՞ս շոու, ինտերնեշնալ շոու է գրած, թե ինչ անի լինելու չգիտեմ, ժամը 11-ին է, դե պիտի գնանք այդ վերևի բասեինը, ուրեմն կա պատվոդնեյա պլավանյե, այդ որտեղ որ կարալը վրի ֆերնա, այդ գույնավոր ձկներ, սիրուն էքզոտիկան, մարսկոյ, տեղ շատ մտածեցին գնանք թե չէ, պիտի դուրս գանք կարմիրծով, մի քիչ այդ խորքերը, ես շատ մտածելուց հետո որոշեցի հրաժարվեմ, ես չեմ գնա, և խմբից էլ նկատեցի, որ երևի մի քանի հոգի, որ կմասնակցեն, մնացածը չէ, ուրեմն ունենք, պիտի Քայրո գնանք, այնտեղ մի օր անցկացնենք, հետո գնանք Գիզա պիրամիդաները, նորից հետ գանք ստեղ մի քանի օր մնանք, հա ու ունենք ակվապարկ, այդ Ոդնի Գորկի, տարբեր ատրակցիոններ, այդ էլ մի ուրիշ օր է, հա ու տենց էլի տենց մի քանի օր կմնանք Կայրից վերադառնալուց ստեղ, Շարմել Շեյխում, և կգնանք արդեն Երևան և Արցակուրցը կհամարենք ավարտված, ընդհանուր ասեմ, որ շատ շատ գոհ ենք ամեն ինչից, և սերվիզից, և մարդկանց վերաբերմունքից, շատ ջեր մարդիկ են եգիպտացիները, և մեծ մասը, քանի որ հանգստացողները ռուսեր են, երևի իրանք հատուկ ընտրում են ռուսախոս, ով որ ռուսերեն խոսալ գիտի, ում հետ խոսում ես, դաժե անգլերեն չէ, այ իմինը ռուսերենով պատասխանում են, լրիվ հասկանում են ու լրիվ խոսում են, ըտենց սնունդի համար էլ ասեմ, որ դե մենք վերցրել ենք all inclusive, ամեն ինչը մտնում է, կա ուրեմն բուֆետներ, կա կաֆեներ, ռեստորաններ, բարեր, դաժե ալկոգոլնի խմիչքներն անվճար, այնտեղ արդեն դե ռուսները իրան շանսը բաց չեն թողում, երբ գնաս նստած են, հա ու այնտենց արած, որ ինչ ես կամենում այդ պահին, ուզում ես սնվես, գնա սնվի, ուզում ես բասեինում ժամանակ անցկացնես, գնա բասեին, գնա քո էքսկուրսիաներին, տաքսի կարաս նստես, գնաս քաղաքում մանգաս, այդ ձևի տեղա շատ շատ գոհ եմ, որ եկել եմ, ու
սա իսկական հանգիստ վայր է, հանգիստ վայր, ըհը։